Ղազախստանում Փաշինյանը պարգևատրվեց այդ երկրի բարձրագույն պարգևով, ինչու որ ծառայության համար ըստ ձեզ։ Ինչու որ ծառայության համար, ասեմ, Ղազախստանը իսլամական երկիր է, Ղազախստանը մուսուլմանական երկիր է։ Ղազախստանում պարգևատրել են Նիկոլ Փաշինյանին, ոչ թե Ղազախստանի ղեկավարը, այլ պարգևատրել է Թուրքիայի ղեկավարը, թուրքական աշխարհը մեծացնելու, թուրքական աշխարհը միացնելու համար։ Այսինքն Ղազախստանի ղեկավարի ձեռամբ Էրդողանը պարգևատրել է Նիկոլ Փաշինյանին Էրդողանի ծրագրերը իրականացնելու համար, թուրքական ծրագրերը իրականացնելու համար, թուրքական աշխարհը մեծացնելու համար, Մեծ Թուրանը, Մեծ Թուրանի ծրագիրը իրականացնելու համար։ Այդ պարգևատրումը իմ համար դա էր նշանակում։ Նիկոլ Փաշինյանը պարգևատրվել է ոչ թե Ղազախստանի նախագահի կողմից, այլ Էրդողանի կողմից։